Սովետական միության առաջին և վերջին նախագահ Միխայել Գորբաչովը Ռուսաստանի և Միացյալ Նահանգների նախագահներին կոչ է արել բանակցություններ անցկացնել։ Նորմալ չէ, որ աշխարհի երկու հզոր միջուկային պետությունների ղեկավարները մինչ օրս նորմալ առանձին հանդիպում չեն ունեցել, առանձին լիարժեք, ոչ թե ինչ-որ միջազգային գագաթն աժողովի շրջանակներում։ Գորբաչովի կարծիքով այս հանդիպման օրակարգում պետք է լինի միջուկային զենքի կրճատման թեման նախ և առաջ։ Ընդ որում հոդվածը տպագրվել է «Ռոսիսկայա գազետա» Ռուսաստանի կառավարության պաշտոնական թերթում։ Մինչդեռ պաշտոնական Մոսկվան նոր բողոք է ներկայացրել Վաշինգտոնին, այս անգամ այն բանի համար, որ ռուսական կողմի պնդմամբ Սան Ֆրանցիսկոյում ռուսական դիվանագիտական շենքերի տանիքներից հանվել են Ռուսաստանի դրոշները։ Մոսկվան պահանջել է դրոշները անհապաղ հետ վերադարձնել։ Սա անթույլատրելի անհարգալից վերաբերմունք է պետական խորհրդանշի նկատմամբ, այսօր ասել է արտաքին գերատեսչության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան և հավելել. Սա արել են այնուն մարդիկ, որ ավելի վաղ ջարդել են Սան Ֆրանցիսկոյում Ռուսաստանի հյուպատոսության դարպասները, մուտքի դռները, նրանք այնտեղ իրենց օկուպանտների պես են պահում, նույնիսկ չեն թաքցնում, որ խուզարկել են հյուպատոսության արխիվը, իսկ սա միջազգային նորմերի խախտում է, ասել էր Զախարովան. Расцениваем произошедшее как надругательство над государственным символом России. Уже заявили США решительный протест. Разумеется, никакого согласия на снятие флагов российская сторона не давала. Ռուսաստանի պետդումայի պատգամավորներն էլ այսօր հրաժարվել են Միացյալ Նահանգների գործողումից ի բողոք կատարվածի։ Առաջին նահանգել էր Միացյալ Նահանգներում Ռուսաստանի դեսպանությունը, դեսպանության ֆեյսբուքյան էջում գրված է. Սան Ֆրանցիսկոյում էր դիվանագիտական օբյեկտներից, որոնք այժմ ամերիկյան իշխանությունների վերահսկողության տակ են գտնվում, հանվել են Ռուսաստանի դրոշները։ Սա գնահատում ենք որպես ոչ բարեկամական քայլ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունն արձագանքել է, նկատելով, որ դրոշներն ամենայն հարգանքով են իջեցվել և դիվանագիտական առաքելության շենքերում են։ Հիշեցնեմ, սեպտեմբերին ամերիկյան կողմի պահանջով փակվել են Սան Ֆրանցիսկոյում Ռուսաստանի հյուպատոսությունը, իսկ Վաշինգտոնում Ռուսաստանի առևտրի առաքելությունը։ Ռուսական կողմի պնդմամբ այնտեղ խուզարկություններ են իրականացվել։ Ի պատասխան Մոսկվան պահանջել էր, որ Միացյալ Նահանգները կրճատեն Ռուսաստանում հավատարմագրված ամերիկացի դիվանագետների թիվը։ Դեսպանությունը կրճատեց 755 դիվանագետի, այսօր Ռուսաստանում աշխատում է միայն 455 ամերիկացի դիվանագետ։ Երեք Սակայն Ռուսաստանի արտաքին գերատեսչությունը հայտարարել է, որ կարող է Վաշինգտոնից պահանջել Ռուսաստանում էլ ավելի կրճատել դիվանագետների թիվը, հասցնելով 300-ի։ Այս մասին ասել էր Ռուսաստանի արտգործնախարարության Հյուսիսային Ամերիկայի վարչության պետ Գեորգի Բարիսենկոն։ Հավելեմ նաև, ավելի վաղ Մոսկվան հայտարարել էր, որ կարող է լրջորեն սահմանափակել Ռուսաստանում գործող ամերիկյան լրատվամիջոցների գործունեությունը։